Հայաստանում և Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակը, սահմանային ճգնաժամը, Սյունիքում և Արցախյան հարցի շուրջ զարգացումները առաջել են բերել նոր դիլեմա, անվտանգություն թե ժողովրդավարություն, ժողովրդավարություն, ինքնիշխանություն, ազատություն թե անվտանգություն։ Վերջին օրերին չընդհատվող և Հայաստանին աջակցելու պատրաստակամություն հայտնած երկրների և ձեռք մեկնած երկրների ցանկը ավելանում է, իշարս Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Իրանի, Հնդկաստանի, Կանադայի, այլ երկրներ ևս ըստ էության պատրաստակամություն են հայտնել Հայաստանին աջակցելու, նաև այդ աջակցությունը պայմանավորելով Հայաստանի ժողովրդավարական ներկայով և Հայաստանի ժողովրդավարական ապագան աջակցելու մղումներով։ Չկա ժողովրդավարություն առանց անվտանգության, չկա անվտանգություն առանց ժողովրդավարության։ Ժողովրդավարությունն ու անվտանգությունը միմյանց փոխլրացնում են, միմյանց խրախուսում են։ Դրանք միմյանց փոխադարձաբար կապված արժեքներ են։ Չկա անվտանգություն առանց ժողովրդավարության, չկա ժողովրդավարություն առանց անվտանգության։ Այս երկու խնդիրները միմյանց հետ փոխկապակցված են, և այն դաշտը, որտեղ նրանք կապակցված են, Հայաստանի մղումն է իր ազգային քաղաքականությունը մշակելու, ելնելով իրանկախության և ինքնիշխանության սկզբունքներից։ Հայաստանը պետք է լինի ժողովրդավար, որպեսզի ապահովի ոչ միայն իր, այլև Արցախի անվտանգությունը։ Հայաստանը կարևոր պատասխանատվություն ունի Արցախի անվտանգության ապահովման համար։ Այնտեղ մեր սրբազան զինվորների արյունն է հեղվել, բայց դա Հայաստանը չի կարող անել, եթե այդ մղման հիմքում չլինի ազատության, անկախության, ինքնիշխանության և տարածքային ամբողջականության հարցադրումը։ Այս պայմաններում միայն Հայաստանը կկարողանա ունենալ հաղթական հնարավորություն։ Անկախություն, ժողովրդավարություն, անվտանգություն – ահա այն հիմնասյուները, որոնց վրա պետք է խարսխվի, կառուցվի մեր պետությունը։ Առանց անկախության չկա անվտանգություն, որովհետև սեփական ճակատագրի որոշումը ուրիշին զիջելը անթույլատրելի է ու վտանգավոր։ Առանց ժողովրդավարության չկա անկախություն, ժողովրդի քվեն, նրա կամ արտահայտությունը, ձայնը պետք է պաշտպանվեն օրինական բոլոր միջոցներով։ Ռուսաստանը կկանգնեցնի պատերազմը, ամերիկացիները, ֆրանսիացիները թույլ չեն տա պատերազմ, թուրքը չի ներքաշվի, ռուսը չի թողնի, այս բոլոր սին համոզումները անկախության վերաբերյալ անբավարար պատկերացումներն են, իրական անկախության ընձեռած հնարավորությունների վերաբերյալ սահմանափակ ընկալումները։ Հենց ժողովրդավարությունն է, որ պետք է դառնա ինչպես մեր անվտանգության, այնպես էլ արտաքին քաղաքականության սնուցման հիմնական աղբյուրը։ Ժողովրդավարությունն իր բոլոր կառուցակարգերով ու ինստիտուտներով, սկսած մարդու հիմնարար իրավունքների ու ազատությունների պաշտպանությունից, մինչև ու ամենակարևորը, անկախ դատական իշխանություն ու նրանից ազանցվող այլ ենթահամակարգեր։ Ընդունելով, որ ժողովրդավարությունը ոչ թե անվտանգության և արտաքին քաղաքականության ածանցյալ է, այլ սկզնախբյուր, մենք հենց ժողովրդավարության վերնաշենքի վրա պետք է կարողանանք կառուցել և մեր անվտանգային և դիվանագիտական կառուցակարգերը։ Հետևաբար, ինչպես ներքին կյանքում, այնպես էլ անվտանգային և արտաքին քաղաքականության հարթություններում ժողովրդավարության պաշտպանությունն ու կայացումը մեզ համար ունեն կենսական և անկյունաքարային նշանակություն։